Գլխավոր շտաբը ինձ զեկուցել է, որ մատակարարման առումով խնդիրներ չկան, եւ հետեւաբար քանի որ մատակարարման առումով խնդիրներ չկան, շարունակ պետք է ապահովի։ Այդտեղ ուղղակի իրագործման մեջ է խնդիրը, եւ ես ասում եմ, այս ընթացքում մենք տարբեր տեղեկատվություն ենք ստացել, որ լավ է որ զորամասերի հետ կապված խնդիրներ են առաջացել, որ զորամասերի հետ կապված քննարկման փուլում են եւ կադրային լուծումներ կլինեն, ապա այն մարդիկ, ովքեր պատշաճ մակարդակով չեն կատարել աշխատանքը, համապատասխան պատասխանատվություն կենթարկվի։ Պաշտպանության նախարարության բացահայտումները են տեղի ունենում վարորդապետ։ Այնպես չի, որ ես հիմա իրան ավելի շատ եմ տեսնելու, ավելի քիչ եմ տեսնելու, քան սովորը։ Պարոն Փաշինյան, այս զորակոչ ինչով է նախորդներից տարբերվելու։ Այս զորակոչը կարծում եմ տարբերվելու է նրանով, որ նոր Հայաստանում է տեղ ունենում եւ նոր մթնոլորտում։ Սա քնչական ծառայությունն է մարտի 1-ի գործով երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի, որպես վկայ է հրավիրել, հնարավոր է նրա նկատմամբ ես արդեն հարցին պատասխանեցի։ Եվ շարունակություն հարցի, օրինակ հաստահավաք խմբի ներկայացուցիչներն ասում են, որ նա վկայ կարգավիճակով չպետք է հրավիրվել, այլ մեղադրյալի կարգավիճակով։ Եվ նաև նման դրում է տալիս նախկին պաշտպանության նախարարը։ Բոլորը իրավունք ունենալ կարծիքներ, դատավարական որոշումներ կայացնում են նախաքննություն, հետաքննություն իրականացնող մարմինները։ Պարոն Փաշինյան, կառավարության մոտ դատապարտյալների հարազատներն էին բողոքում մի քանի օր առաջ, ակնկալելով համաներում եւ վաղնել այս պատասխումը նրանց բողոքը կառավարության մոտ։ Այս առումով ինչ կասեք, տեղյակ եք խնդրել, ենք նշում են, որ հարյուրավորները կան, ովքեր անօրինական կերպով դատապարտվել են եւ հիմա համաներում են խնդրում կառավարությունից, ինչ կասեք այս մասով։ Ես կասեմ, որ բոլոր հարցերը, առաջարկները դիտարկվում են, քննարկվում են, եւ առավել եւս համաներման հետ կապված երբեք կառավարությունը նախապես չի հայտարարում համաներում լինելու է թե չի լինի։ Շատ շնորհակալ եմ։